Բարի ձեզ, բարեկամներ, այսօր մենք գտնվում ենք Հայաստանի ազգային օպերայի թատրոնում։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել մեծ հաճույքով և սիրով օպերային թատրոնի տնօրեն գեղարվեստական ղեկավար հանրահայտ երգիչ Տիգրան Լևոնյանին և ուզում եմ խնդրել նրան համառոտ պատմել օպերային թատրոնի այսօրվա կյանքի հաջողությունների, որոնք բացահայտելու, որովհետև ես արդեն հասցրել եմ մի քանի ներկայացումներ դիտելու և բարձրագույն իմաստով ցնցված եմ այսօրվա այն վերելքով, որ այսօր ապրում է օպերային թատրոնը, և կուզեի խնդրել պարոն Լևոնյանին պատմել մեր ընկերներին թատրոնի կյանքի մասին։ Արդեն 5-րդ տարին է, ինչ թատրոնը ուրվագծել է որոշել իր ստեղծագործական ուղղվածությունը, այն է մեր երկհազարամյա հայոց թատրոնի ավանդույթներին համաձուլել, ավելացնել այսօրվա համաշխարհային միտումները ստեղծագործական, նույնիսկ կազմակերպական թատերաշխարհի, և արդյունքը ակնհայտ է նրանով, որ արդեն 5-րդ տարին է, որ մեր օպերային թատրոնի բոլոր ներկայացումները անցնում են դեպրեցում դահլիճով, ունենք հրաշալի թատերախում, ճիշտ է, շատ հիանալի երգիչներ և հիանալի բարարվեստի վարպետներ հեռացել են թատրոնից, գնացել են և երգում են աշխարհի տարբեր բեմահարթակներում, բայց նրանք, ովքեր մնացել են, նույնքան հրաշալի են, և մնացել են նրանք, ովքեր պիտի մնային, մնացել են շատ-շատ տարբեր պատճառներով, և գլխավոր է իհարկե մայր թատրոնին ծառայելու, մայր հայրենիքին ծառայելու, թատրոնի այսօրվա մեր համատեղորեն ընդունած սկզբունքներին նվիրվելու հանգամանքն է, և փառք Աստծո, որ այդպես է դա, որովհետև մեր թատրոնը այժմ իր արժանի ծառայությունն է մատուցում մեր հրաշալի հայ հանդիսատեսներին և ոչ միայն հայերին, այն որ օտար և հյուրեր և գործող Հայաստանի կաց մարդիկ այսօր շատ-շատ են ուզանում, և դի ասեմ, որ մեր հաջողությունների գագաթնակետը եղավ անցյալ տարվա վերջին Մոսկվայի մեծ թատրոնի բեմում ունեցած մեր Դոնիցետի «Օգիկտոս» և Արմեն Տիգրանյանի «Անուշ» օպերաների մեծ հաջողությամբ, ցնցող հաջողությամբ, ու ներկա են բազմաթիվ տարբեր ազգերի ներկայացուցիչներ, Մոսկվայի ամենաբարձր կառավարությունը, մեր կառավարության անդամներ, և դի ասեմ, որ ինձ համար անչափ հուզիչ էր, որ երբ վարակույրը բացվեց և հնչեց հայոց օրներգը, ամբողջ դահլիճ և օդյակների բոլոր հանդիսատեսները մի ամուր ոտքի կանգնեցին, ողջունելով հայոց ազգային օպերային թատրոնի հյուրախաղերը Մոսկվայում։ Բացառիկ էին բոլոր այն գրախուսականները, որ մենք ստացանք, ամեն տեղ նշվում էին, մենք ցնցված ենք, բացառիկ հաջողություն, 20 տարի է Մոսկվայի հասարակությունը այս ներկայացումը չէր դիտել և այլ խորագրերով բազմաթիվ գրախուսականներ առաջնակարգ թերթերի մեջ։ Ի վերջո մենք վերադարձանք մեր մայր հայրենիքը նոր ոգևորությամբ թևավորված, և պետք է ասեմ, որ այժմ մենք բազմաթիվ տեղերից ունենք հրավերներ, ունենք շատ ճոխ ստեղծագործական ծրագրեր, մեր պետությունը հովարավորում է մեզ այն աստիճանի որքան, որ նա կարող է և ի վիճակի է, որովհետև այսօր ինչ խոսք, որ մեր ոտքի կանգնող հանրապետության մեջ, ուր քայլ առ քայլ ամրապնդվում են մեր այսօրվա անկախության մեր ձեռքբերումները, բնականաբար քայլ առ քայլ ամրապնդվում է նաև մեր ազգային օպերային թատրոնը և օպերայի և բարոկի մշակույթը, որովհետև ճիշտ է, որ առասարակ որևէ ազգի մշակութայնության ամենաբարձր երաշխիքը հենց օպերայի և բալետի արվեստն է, որովհետև դա բարդագույնն է արվեստներից, և ունենալ ազգային դեմք, սեփական դիմապատկեր այն ժանրի մեջ, և ես մեծագույն հպարտությամբ ուզում ասել, հենց հիմա ես վերադարձա Ֆրանսիայի Ստրասբուրգ, Մարսել և Մոնպելիե և Փարիզ քաղաքներից, ուր բազմաթիվ օպերային թատրոններում ցուցադրեցին մեր նոր ներկայացումների տեսահոլովակները, և բացարձակ գնահատականների արժանացան և բեմադրական մեր աշխատանք և արտիստների և երաշտախմբի ողջ
ստեղծագործական կազմի արվեստական արդյունքը։ Իհարկե, այսօր արդեն կարելի է համարձակորեն խոսել այն մասին, որ ճիշտ է, մեզ համար անչափ հոգեհարազատ է այն օգնությունը, որ Սփյուռքը և Սփյուռքահայությունը և առհասարակ աշխարհի մարդկությունը մատուցում է մեր հայրենիքին, բայց ժամանակն է նաև կոչ անելու, որ պետք է նաև սատարկ անեն մեր մշակույթին, Օպերայի Բալետյան հիմնական թատրոնին, որովհետև անմիջապես ուզում ասել, ոչ, մենք աղքատ չենք, մենք ունենք լավ ներկայացումներ, ճոխ ներկայացումներ, բայց մեր ծրագրերը իհարկե կարիք ունեն շատ ավելի մեծ օգնության, քան այժմ մենք ստանում ենք մեր հայրենի կառավարությունից, որովհետև ազգային օպերային և երաժշտական արվեստը պիտի իր ազգին համարժեք ամենաճոխ երևույթով ներկայանա աշխարհին, և դա մեծ հպարտություն է, որ մենք այսօր իսկապես այդ ժամանում կարող ենք հավասար քայլեր կատարել աշխարհի լավագույն օպերային թատրոնների հետ, բայց իհարկե մշակույթին և օպերային հատկացված օգնությունը, որը պետք է լինի ծրագրերի ֆինանսավորում, այլ ոչ թե օգնություն, որ այն վերածվի սննդի կամ այլ հանգամանքների, ոչ, այսօր պետք է մեր ազգը իր ամենաարժանապատիվ տեսքով ներկայանա աշխարհին, և հավատացնում եմ, որ դա ավելի մեծ նյութական օգուտներ հետագայում կբերի փոխադարձելով այն, քան եթե ուղղակի մենք մտածենք աջ ձեռքներս առաջ պարզած ներկայանանք աշխարհին որպես մի ազգ, որը այսօր օգնության կարիք ունի, ոչ, այդ օգնությունը պետք է շատ արժանապատիվ լինի, շատ ծրագրված լինի, և ես կոչ եմ անում հայ մշակութասեր և Սփյուռքի և հայրենիքի աշխատավոր և ստեղծագործ մարդկությանը սատարկ անել օպերային թատրոնին, քանի որ եթե ծանոթանաք, մենք ունենք արտիստներ, և պետք է ամեն պայման ստեղծել, որ նրանք չգայթակղվեն աշխարհի տարբեր տեղերից հրավերներով, մեր արտիստները բոլորն էլ լավագույն հրավերներ ունեն եվրոպական թատրոններից, ճիշտ այնպիսի հրավերներ, ինչպես ունեն Վարսեղ Թումանյանը, Գեղամ Գրիգորյանը, Հասմիկ Պապյանը և այլոք, այնպես որ մենք ուրախ ենք, որ նրանք լավագույն բեմերում են, բայց պետք է ամեն ինչ անենք, որ նոր արտիստների հերացումներ և կորուստներ չունենանք։ Պիտի ասեմ, որ իհարկե շատ գուցե դեռ չերևացող, ակնհայտորեն չերևացող, բայց վիճակի կայունությունը առկա է մեր հայրենիքում, առկա է մեծ փոփոխություն անցյալ և նախանցյալ տարիների վրա, թե որքան ավելի ներդաշնակ է այժմ մեր կյանքը, դրա վկայություններից մեկը այսօրվա իմ հենց խոսակցությունն է այն մասին, որ այժմ ժամանակն է նաև մտածելու մշակույթին սատարկ անելու ազգակերտման այս կարևորագույն գաղափարին, որովհետև առանց մշակույթ չկա ազգ, առանց մշակույթ չկա հայրենիք։ Շատ ճիշտ է, նամանավանդ մենք հաճախ ասում ենք, որ մեր գերագույն գուցե մեր միակ հարստությունը մեր մշակույթն է, բայց գործոն լծակները քիչ են այդ գաղափարը երաշխավորելու, քիչ են, և ինձ թվում է պետք է այդ մասին մտածել, և դա մշակույթին հատկացված նյութական օգնությունը միշտ հազարապատիկ օրեր իրեն արդարացնում է։ Անշուշտ, իհարկե, ես ուզում եմ հիշեցնել, որ 1989 թվականին Հայկական ազգային օպերային թատրոնը ներկայացումներով հանդես եկավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և արժանացավ մեծագույն հաջողության, հրախուսանքի, փայլուն ելույթներ, փայլուն ներկայացումներ, ցավոք սրտի Նյու Յորքի հայ բնակությունը հնարավորություն ունեցավ դիտելու միայն ճոխ համերգ, որը տեղի ունեցավ Կարնեգի Հոլում, և ես կարծում եմ, որ արդեն եկել է ժամանակը, որ
քահայությունը, Նյու Յորքի հայությունը, մանավան երիտասարդները նորից հնարավորություն ունենան շփվելու, ընկալելու և վայելելու հայ օպերային արվեստը, որը միայն պարծանք և հպարտություն է ներշնչում յուրաքանչյուր հայի։ Ինձ թվում է, որ մենք հնարավորություններ կստեղծվեն տեսնելու օպերայի թատրոնը ոչ միայն Փարիզում, Մոսկվայում, Իսպանիայում կամ Իտալիայում, այլև Միացյալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դա մեր երազանքն է, որովհետև մեր օպերային թատրոնը կարող է շատ ճոխ ծրագրերով հանդես գալ, ոչ միայն օպերային ներկայացումներ, այլև ասենք ազգային պարերի առանձին համեր, բալետային առանձին ներկայացումներ, երգչախմբի, նվագախմբի և ներկիչների առանձին համերներ զուգահեռաբար օպերային թատրոնի ելույթներին, որովհետև պիտի ասեմ, որ դուք շատ լավ հիշատակեցիք մեր Լոս Անջելոսյան ելույթները, բայց այդ ժամանակվանից շատ ջրեր են հոսել, թատրոնը կտրուկ կերպով շրջադարձ է կատարել ստեղծագործական բազմագույն և ճոխ արվեստների մեջ մեր ազգային օպերային թատրոնը գտնում է իր տեղը, իր դեմքի, իր ուրույն դիմապատկերի շնորհիվ և այդ աշխարհի եղբայրական համակեցության մեջ դեռ մեծ և սքանչելի ապագա ունի։ Պարոն Լևոնյան, շատ շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիմա սկսում է Անուշն ներկայացման, նոր բեմադրության ներկայացումը, որը շատ-շատ մեծ հաջողություն ունի Հայաստանում, Հայաստանի սահմանների դուրս արդեն, Մոսկվայում ևս, և հիմա մենք հնարավորություն ունենանք մի փոքր հատված դիտելու և նկարահանելու մեր ամերիկացի հայրենակիցների համար։ Շատ շնորհակալություն։ Այո, Ամերիկա։
ժամից առաջ։